Բանտի կանայք, որտեղ հետաքրքիր կանայք ու տղամարդիկ իրար հետ են նստում, բայց տարբեր հատվածներում էլի, բանտի կանայք էլ էին ներկա լինում բանին։ Ներկայացնում կանայցից երկու հոգին, մեկին Չարենցը նկարագրում է որպես մոնումենտալ կրծքերով մի գրանդ մամա, էդի բանն է, Անուշն է։ Մարգարիտը, Մարգարիտը, հա, հա։ Անուշը Ղանթարային ֆորմացիայի պոռնիկն է։ Ղանթարը Երևանի հին շուկան է։ Հա, կոպիտ ասած Անուշին ասում է բազարի բոզ, էլի, տենց եթե տենց բանի պարկեշտության սահմանները մնանք, էլի, հա։ Հետաքրքիր հատվածներ կան, հատկապես այդ կնատյացության հետ կապված, այդ Լազգի հայտնի տենց հերոս կա մի հատ, Լազգի, որը կին է սպանել։ Լազգին այդ պահին ոնց որ բեմի վրա է, հա, այդ կնատյացը, հա, այդ կնատյացը պարում է։ Ու ասում է դուք կտենայիք ոնց էր Լազգին կանանց մոտ պարում։ Այսինքն ուզում է ցույց տա, որ հոգեբանական առումով միգուցե, չգիտեմ, անձնական խնդիրներ կան, միգուցե մանկական տրավմաներ կան, ոչ, տրավմաներ հաստատ ունի Լազգին, որի արդյունքում ինքը այդ իր ակնածանքը կանանց նկատմամբ, հակումը կանանց նկատմամբ, սերը, որ իրան, որ ուշադրություն դարձնեն իրան, սիրեն եւ այլն, միգուցե բավարար չի ստացել, միգուցե մերժում է շատ ստացել, բայց օրինակ թատրոնի ժամանակ դու տեսնում ես ոնց է Լազգին փոխվում, հա, իրական ոնց որ թատրոնը այդտեղ ցույց է տալի, ոնց որ թատրոնը այդտեղ ցույց է տալի իրական կերպարը Լազգու, էլի, փոխակերպում է արել, իրական կյանքում ինքը թատերական դեր է տանում, թատրոնում ինքը իրական բանն է ցույց տալիս իրեն։